Ծնողների ու երեխաների պահանջմունքները հաճախ չեն համընկնում, ինչի արդյունքում բարդ իրավիճակներ են առաջանում, որտեղ չհասկացված է թե երեխան, թե ծնողը։ Ինչպես արդյունավետ համագործակցել երեխայի հետ, թույլ տալով նրան արտահայտել իր ցանկությունները, մտքերը, հույզերը։ Բարդ իրավիճակներում երեխային քննադատելու կամ նրա արարքը գնահատելու փոխարեն խոսեք ձեր անունից, եսով, ինձով, իմ կողմիցով, նկարագրելով այն, թե դուք ինչ եք զգում տվյալ իրավիճակում։ Օրինակ, ասելու փոխարեն, դու նորից ջուրը թափել ես գետնին, կարող եք ասել, ես բարկանում եմ, երբ ջուրը գետնին է թափվում։ Դու կոպիտ երեխա ես, ասելու փոխարեն, փորձեք, ես տխրում եմ, երբ դու ծաղրում ես քույրիկին արտահայտությունը։ Կարող է նաև լինել իրավիճակ, երբ մենք երեխային ասենք. Այս պահին ես շատ հոգնած ու լարված եմ, չեմ կարող քեզ հետ խաղալ, ես քեզ կմիանամ ընթրիքից հետո։ Սեփական զգացմունքներից խոսելը օգնում է երեխային հասկանալ ձեզ, օգնում է նրան հասկանալ և ճանաչել դիմացինի հույզերը և հաշվի առնել այդ հույզերը իր վարքը կառուցելիս, ինչպես նաև դա օգնում է երեխային հասկանալ իր սեփական հույզերը։ Այսպիսով, երբ փորձում ենք խոսել մեր զգացմունքներից, զերծ ենք մնում նկարագրություններից, գնահատականներից, քննադատություններից, պարզապես շատ անկեղծ խոսում ենք մեր մասին։ Եթե ծնող-երեխա կոնտակտը խաթարված չէ, որպես կանոն երեխայի համար կարևոր եւ նշանակալի է, թե ինչ է զգում ծնողը։ Այդ պատճառով, երբ մենք խոսում ենք նրա հետ մեր զգացողությունների մասին, նա դա հաշվի է առնում գործելիս։ Տարբեր բարդ իրավիճակներում դուք կարող եք նաև երեխային հրավիրել համատեղ լուծումներ որոնելու։ Այս դեպքում նախ դուք կլսեք նրան և նրա զգացողությունները, հետո կխոսեք ձեր զգացողություններից, որից հետո կառաջարկեք միասին մտածել կամ թղթի վրա գրել հնարավորինս շատ խնդրի լուծման տարբերակներ։ Դրանից հետո մենք համատեղ կարդում ենք բոլոր հնարավոր տարբերակները և ընտրում միայն նրանք, որոնք ընդունելի են երկուսիս համար։ Երբ կընտրենք երկկողմանի ընդունելի լավագույն լուծումը, երկուսս էլ պետք է հետևողական լինենք այդ լուծումն իրականացնելու հարցում։ Իսկ հիմա տնային, մոտակա օրերին կոնֆլիկտային իրավիճակների ժամանակ խոսեք երեխայի հետ ձեր զգացմունքների մասին։ Անկեղծ նկարագրեք, թե ինչ զգացողություններ է ձեզ մոտ առաջացնում տվյալ իրավիճակը։